Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչյոր Մասյանը չի նահանջելու կպայքարի մինչև վերջ։ Այս ճանապարհն է ընտրել և որևէ մեկն իրեն չի կարող կանգնեցնել։ Թովմասյանն այսպես է արձագանքել վարչապետի հայտարարություններին 168-ը կայքի հետ հարցազրույցում։ Ինչը մեզ չի սպանում, մեզ ուժեղացնում է։ Այսօր ես ինքս ինձ չեմ հարգի, եթե այդ բոլոր պատճառներով, ինչ որ դուք նշեցիք, ես հետ նահանջ կատարեմ այն խնդիրներից, այն գործից, որը ինձ է վերապահված, դուք ինձ չեք հարգի և ընդհանրապես ոչ ոք ինձ չի հարգի։ Ես դա կհամարեմ իմ արժանապատվության նվաստացում։ Ես կհամարեմ, որ այդ դիրքը ես զիջել եմ։ Եթե այդ եղանակներով եմ փորձում ինձ ճնշել, ապա պիտի ասեմ, որ դա անզոր արդեն մի ճանապարհ է և իզուր տեղը չփորձեք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախորդին հայտարարել էր, թե Թովմասյանը սահմանադրական դատանի նախագահ է ընտրվել կեղծիքներով և դրա վկայությունը ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանի նամակին հաջորդած տեղեկատվությունն է հարուցված քրեական գործը պատգամավոր Արման Բաբաջանյանի դիմումի հիման վրա։ Հրաչյոր Թովմասյանը հակադարձել է, իսկ ինչպես է որոշել Նիկոլ Փաշինյանը, ինքն է դատարանը։ Այդ դուք դատարան եք, դուք քնիչն եք, որտեղից ձեզ այդ տվյալները, այդ որտեղից դուք որոշեցի։ Ինչ եք անելու, երբ որ վաղը դատարանները մեր ներպետական, միջազգային, ասեն, չէ, այդ ամբողջը չի եղել։ Մենք իրավական պետություն ենք, մենք իրավունքով ենք խոսում, թե քրեական ենթամշակութին բնորոշ տարերով ենք խոսում։ Ինչով ենք խոսում։ Ինչով։ Պանյատներով ենք խոսում, որ եկել ենք իշխանության, ապեր պետքա գնաս։ Հա, եթե այսա խնդրեմ, խոսենք այդ տերմինոլոգիայով։ Խոսում ենք իրավական լեզվով, ասում եմ, որտեղ էր գրված։ Հա, եթե կա խախտում, կարձանագրվի այդ ամբողջը, դա հիմք կլինի, խնդրեմ։ Իսկ իրենց ով է հարցնում, իրենք ուզում են, թե իրենք չեն ուզում։ Իսկ իրենց այդ որ լիազորության մեջ է գրված, որ իրենք պիտի ուզեն Հրաչյոր Թովմասյան աշխատի, թե չաշխատի, նույնպես կարող եք հակառակ հարցադրում անել։ Իսկ Հրաչյոր Թովմասյան ուզում է իրենք աշխատեն, թե ոչ, որտեվ երեք իշխանության ճյուղերից մեկի ղեկավարը ինքն է, մեկի ղեկավարը ես։ Հրաչյոր Թովմասյանն արձագանքել է նաև վարչապետային մեղադրանքին, թե միջնորդների միջոցով ՍԴ նախագահը իշխանությանն իր ծառայություններն է առաջարկել քցնել իրեն ու տիկնոջը։ Որպես քցնանքի վկայություն Փաշինյանը հրապարակել էր Թովմասյանից 1 տարի առաջ վերցրած գրչի լուսանկարը։ Կողքդ նստած է գործընկեր, որի գրիչը չի գրում կամ կորում է կամ եւ այլն, եւ դու իրեն ես փոխանցում քո գրիչ, հետո տեսնում ես, որ իր մոտ գրիչ չկա, քեզ մոտ դեռևս այլ գրիչներ կան, եթե սա պետք է դիտարկել որպես քծնանք, ապա համարեք, որ ես այս երկրի, այս աշխարի վերջի քծնողն եմ։ Մինչև լուսանկարի հրապարակումը Հրաչյոր Թովմասյանը վարչապետից պահանջել էր ապացույցներ, հակառակ դեպքում սպառնացել դատի տալ նրան։ Սրան հաջորդել էր վարչապետի գրառումը գրչի լուսանկարով, ինչը Facebook-ում դարձել էր հումորային գրառումների թեմա։ Թովմասյանի ներկայացուցիչ Ամրան Մակինյանն այս հրապարակումից հետո ազատությանն ասել էր, հայցադիմում են պատրաստում ընդդեմ վարչապետի Թովմասյանին զրպարտելու համար։ Սակայն երեք հարցազրույցում սահմանադրական դատանի նախագահը այլ բան ասաց. դատի տալու որոշումը դեռ վերջնական չէ։ Միգուցե այդ պահին էմոցիոն նալեի եւ խոսեցի դատարան դիմելու մասին, բայց կարծում եմ հանրությանը պարզ դարձավ եւ այս հարցի պատասխանը բոլոր այլևս ունեն։ Չեք շարունակելու այս ուղղությամբ։ Չեմ կարող ասել, հա, ես դեռևս կքննարկեմ իմ փաստաբանական խմբի հետ եւ կորոշեմ։ Բարձր դատանի ղեկավարի օտարերկրյա այցերին եւս գործադիր ղեկավարն անդրադարձել էր, թե կասկածելի են երկրի անվտանգության հարցը, գուցե եւ իրավապահները զբաղվեն դրանցով։ Թովմասյանն ասել է, անձնական նպատակներով են այցերը եղել։ Բացի այդ, Փաշինյանը ՍԴ նախագահին մեղադրել էր ընդդիմադիր ավելին իր դեմ ճշտամական դիրքերից հանդես գալու համար։ Սկզբունքորեն չեմ կարող երկրի քաղաքական իշխանության ընդդիմություն լինել, որովհետև մեր առուները իրար հետ ընդհանրապես չեն հատվում։ Մենք գործ չունենք, մենք առնչություն չունենք իրար հետ։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ոչ միայն չեմ զբաղվում, ես իմ հրապարակային խոսքում պարտավոր եմ քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն ցուցաբերել։ Բարձր դատանի ղեկավարի հայտարարությունները չշրջանցեցին խորհրդանական խմբակցություններն այսօրվա ճեպազրույցում։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը պարզաբանեց, Թովմասյանի ընտրության վերաբերյալ վարչապետի գնահատականները քաղաքական են, ոչ թե իրավական, եւ անմեղության կանխավարկած չի խախտվել։ Իսկ իշխանական պատգամավոր Վահագն Հովակիմյանը համարում է, որ Թովմասյանը չի կարող գործող իշխանության հետ խոսել ինչպես հավասարը հավասարի։ Որտեղ ինքը չունի այն լեգիտիմությունը, որը ունեն այսօրվա Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանությունները։
Ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության համար էլ անհասկանալի է, թե իշխանությունը ինչու է դատական համակարգից միայն սահմանադրական դատարանին թիրախավորել ու կենտրոնացել մեկ անձի շուրջ։ Եթե սա դիտավորությամբ է արվում, ապա բոլորս մտածելու բան ունենք, որովհետև սա այո ձեր գնահատմամբ նաև կարող է դիտարկվել որպես մեկ իշխանության թևի ճնշում մեկ այլ իշխանության թևի նկատմամբ, որը անընդունելի է։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորի Վետա Տոնոյանը սահմանադրական դատանի շուրջ ստեղծված իրավիճակը օրհասական չի համարում, շեշտեց։ Պետական պաշտոնյաները պետք է զերծ մնան իրավական փուլում գտնվող գործընթացների վերաբերյալ մեկնաբանություններ հնչեցնելուց։